ժամանակ բարի երեկո սիրելի AAD մասնակցողներ ջուրը բարի երեկո դիտնելու եք բանակ սիրով ողջունում եք բոլորին մաթում հրաշալի եւ անկրկնելի երեկո եւ իհարկե միշտ երեկոյի մեկնարկը ես խնդրում եմ այս պահին որոնց ոգի կանգնենք որովհետեւ հնչելու է հայաստանի հանրապետության հիմնը Նվագում են պատանեկության ստեղծագործական կենտրոնի փոխարին նվագախումբը։ Thank you.
Mi ste mi ve, mi ste mi ve.